Ռուսյանը կխոսի բարգավաճ Հայաստան խմբակցության անունից։ Շնորհակալություն։ Ընդհանրապես արտահայտված քաղաքական կարծիքները, խեղաթյուրերը դա հարգելի զբաղմունք չէ, հատկապես արտակարգ իրավիճակի պայմաններում։ Հիմա նենց այդ տպավորությունը, յանի բարգավաճ Հայաստանը դեմ է այս նախաձեռնությանը։ Դա՞ց եք ուզում ներկայացնեք, տես չի։ Եթե մի բան արվում է ժողովրդի հոգսը թեթևացնելու համար, մենք երբեք չենք եղել դեմ և դեմ չենք կարող լինել։ Բայց եթե ուզում եք ավելի ճշտախոս գտնվենք, այդ դիմակները ոչ միայն գործատուների վրա չպետք է դրվի, այլև քաղաքացիների վրա։ Սոցիալական պետությունը, պետությունը պետք է հոգա։ Մենք այտենց իրավաչափ բեր չենք կարող դնել գործատուի վրա, ասել դու պարտավոր ես դիմակով ապահովել։ Քաղաքացին աշխատանք չունի, ասում ենք գնա դիմակար, որպեսզի շրջես։ Եթե մարդը աշխատանք չունի, վաստակ չունի, ի՞նչ կապ ունի նրան 10,000 ենք տուգանում, թե 100,000։ Դրա համար մենք ընդունում ենք մտահոգությունը, այո, բայց մեղմացման իմաստով էլ պարոն Մելքումյանի ասածն էլ պետք չի խեղաթյուրել, հարց է հնչում, կարող ենք հետադարձ տալ, իհարկե կարող ենք, պարոն փոխնախարար, շատ լավ գիտեք, որ օրենքը մեղմացման իմաստով կարող ենք ունենալ հետադարձ։ Եթե այդքան ուզում ենք ժողովրդին լավություն անենք, եկեք դա անենք, որովհետև ողջամիտ չի աշխատանք չունեցող մարդուն, այո, 100,000 դրամ տուգանել, հիմա իշխանությունը սխալվել, արել, հիմա ուզում է վերաբերմունքը մեղմի, խնդրեմ, ով է դրան դեմ։ Եկեք նաև հետադարձ ուժ տանք, ձեր նախագծում այդ մասին ավելացում արեք, լրացում արեք, որ տարածվի նաև Իրանից իր ուժի մեջ մտնելուց առաջ ցարքած հարաբերությունների նկատմամբ։ Թե չէ, ասում եմ մի բան, ասում ենք, բա մարդկանց վիճակը մեղմենք, հետո ասում ենք, բայց որ տուգանքը բարձր լինի, դա զսպաշապիկ կլինի։ Դե ուրեմն եկեք չփոխենք, եթե զսպաշապիկի մասին ենք մտածում, ուրեմն այդ թող այդ տուգանքը մնա, որ քաղաքացին զսպած լինի։ Այսինքն համես եք ասում, համեն եք ասում։ Եվ քանի որ խմբակցության անունից եմ հանդես գալիս, ստիպված եմ հնչեցնել, խմբակցությունը բացարձակապես դեմ չի։ Մեր այն կարծիքները, ելույթները, որ հնչել են, արտահայտվել են, բացարձակապես նախագծին դեմ չեն, և խնդրում եմ որոշ մարդիկ թող իրանց իրավունք չվերապահեն, այլակերպել մեր պատգամավորների արտահայտած դիրքորոշումները։ Խմբակցությունը դրական է տրամադրված, բայց մենք նաև այն կարծիքին ենք, որ որևէ արգելք չկա օրենքին հետադարձ ուշտալու։ Այդ դրա մասին կարելի է մտածել։ Շնորհակալություն։ Իմ քայլը խմբակցության անունից կխոսի խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը։